Ուստենք լավ եք պարկ աստծո, ինչու չէ պարկ բիրոչը, գիտենք, որ այն որ գալու էր պիտի գա շուտո, պիտի չուշանա, և մենք իրեն պիտի դեսնենք, իրեն պես պիտի լինենք մենք, ինչ խոստումներ, եթե խորանանք այդ բաների մեջը, և իրեն հետ պիտի լինենք Հավիդյանս Հավիդենից, մտածել ենք Հավիդյանս Հավիդենից, մի օր չէ, երկու օր չէ, երեք օր չէ, Հավիդյանս Հավիդենից. Եվ մենք պետք է որ ուրախ զգանք մեզի այս խոստումներով, և այդ խոստումները մենք պետք է որ ինչ անենք, պետք է որ նյութականացնենք մեր մեջ, մեր սեպականությունը դարձնենք այդ խոստումները. Ուրեմն անցյալ առիթով էլի դիրք և վիճակ սրանց մասին որոշ բաներ խոսել էինք, էլի նույնը պիտի խոսեմ, և մենք գիտենք, որ մեր գրքերի մեջ կան սրանց մասին գրված, բայց ինչպես ասեցի, որ ոմանք կարողաց ենք արտացել, գոնե օգտակար լինենք նրանց էլ, և վերիշ ենք էլ ավել, միևնույն ժամանակ սրանց մասին. Ուրեմն դիրք և վիճակ հասկացողությունը, հավատացնեմ ձեզի, ամեն հավատացել չգիտի. Եվ ես պարձանքով եմ ասում այդ բանը, որովհետև դուք գիտեք, եկեղեցիներ կան նույնիսկ, որ դիրք և վիճակ հասկացողությունը չունեն իրենք. Եվ սա շատ կարևոր է. Դիրք և վիճակ, այստեղ գրված է, դիրք և վիճակ. Երեք պատկերներ ենք տեսնում, Եգիպտոսում, Անաբադում և Քանանու երկիրը. Ինչ է գրված? Եգիպտոսը, դիրքը, վիճակը, Անաբադ, փորձառությունը, Քանան, սրանց միջև կարմիր ձովը գա, հորդանանը գա, կարմիր ձովը և հորդանանը մգրդությունը գա, մահը խորդանշող օրինակներ են։ Զադիկը արյան պրգված, աշխարի օրինակն է, աշխարից պրգված, ինչից պրգվեցին հրյաները, Եգիպտոսից, Եգիպտոսը խորհրդանշանն է աշխարի, Եգիպտոսի պատկամը աշխարին ուղված պատկամը, մարմնի օրինակն է Անաբադի մեջ, Անաբադը մարմնի օրինակն է սա, ինչ կարտաց եղբայրը, և ասոնք բոլորը օրինակներ են, ասվետ չէ, օրինակներ են, սրանք օրինակներ են, շուկ են, բան մնեն ցույց տալիս, ավելի կարևորը, ավելի լավագույնը, ուրեմն ինչ եղավ, Անաբադը մարմնի օրինակն է, մարմնավոր կյանքի օրինակն է, Եգիպտոսից էլ Անաբադի մեջ էին, մարմնավոր կյանքով էին ապրում այնտեղ, մարմնավոր կյանքի խորհրդանշանն է, դրդունքներ, անհանգստություններ, անարդյուն կյանք, անհամաձայնություն, երկու բնության միջև Հռոմեացի 7:9-25 համարները, մարմնավոր բնության մեջ եղած կյանքը, Քանանը, փորձառությունը, հավատացյալի փորձառությունը, Քանանը, ես քողի բդուղն է, երբ որ Մովսեսը ուղարկեց, ասեց գնացեք լրտեսեք երկիրը, լրտեցեցին և ասին շատ լավ երկիր է, և բդուղն էլ բերին, ամբողջ խաղողի վազը արին իրենց ուսերի վրա, բերին ցույց տալու համար Քանանու երկրի բդուղը. Հավատացյալի հանգիստն է, իրենք ելան Եգիպտոսից, Անաբադը թափարեցին, մտան հանգիստը իրենց, չարի օրինակը,
Որևէ դեպ կանանու մեջ բայկար գար, գրիվ գար այդ տեղի բնակիչների հետ, կանանու երկրի բնակիչների հետ պատերազմ գար։ Ասվել էր հրեա ժողովրդին, որ իրենք պիտի պատերազմեն և իրենց ոտքերի գողած տեղը իրենցը պիտի լինի։ Նրանք պետք է պայքարեին կանանու ժողովրդի հետ, որոնք 7 ազգեր էին բնակվում այնտեղ։ Նրանց հետ պիտի պայքարեին։ Ուրեմն սա էլ իրենց փորձառությունն էր, որոշ բաներ խոսենք սրանց մասին։ Պատկերը ուղղակի արենք, որ ավելի տպավորիչ դառնա։ Ուրեմն Բողոս Արաքյալ ասում է, որ ես ասում եմ այս աղոթքն եմ անում, որ հետս հետ է ձեր սերը Աստծո վրա և բոլորի վրա շատանա։ Որպեսի դուք տարբեր բաները ինչ անեք, զանազանեք։ Շատ կարևոր է, որ հավատացյալը ինքը հոգևոր գիտելիք ունենա ու տարբեր բաները զանազանի ինքը։ Չգիտեն մարդիկ շատերը ասենք, մարդը հավատքով գպրգվի, թե գործերով գպրգվի, թե երկուսն էլ պետք է իրենց, և նման բաներ շատ կան։ Եվ մենք պետք է որ տարբեր բաները սովորենք զանազանել։ Օրինակ եմ արի ինչ պիտի զանազանենք, դիրքը մարդու և վիճակը։ Պետք է որ մենք զանազանենք։ Եվ եթե մենք ուշադիր լինենք Սուրբ գրքի մեջը, լեցուն համարներ կան, լեցուն, տասնյակ համարներ կան, հայրուրներով համարներ կան, որոնք վերաբերվում են դիրքին և վիճակին։ Այս դիրքը և վիճակը չհասկանալու հետևանքով է, որ հավատացյալի մտքի մեջը շատ շփոթություններ կարող են առաջանալ։ Եվ շատ բաները սխալ կարող են մեկնաբանել։ Դրա համար շատ կարևոր է, որ հավատացյալը ինքը կարողանա տարբերել դիրքը և վիճակը։ Կան երեք կարգի խոստովանող քրիստոնյաներ։ Առաջինը, նրանք, որ փրկված են, և այդ գիտեն, որ փրկված են։ Երկրորդը, նրանք, որ փրկված են, բայց վստահ չեն իրենց փրկված լինելուն։ Այ շատ վատ է դա։ Երրորդը, նրանք, որ փրկված չեն, բայց կարծում են, որ իրենք փրկված են։ Անորոշ մի վիճակ։ Երբ հարցնում ենք մարդկանց, թե փրկված են, որոշ քրիստոնյաներ ասում են, հույսով ենք, ուրիշները, թե վստահ ենք, և շատերը հավակնոտ ու հանդուգն լինելով ասում են, մենք հիմա չգիտենք, մահից հետո կիմանանք։ Մարդը չգիտի, փրկված է, թե չէ։ Եվ եղեցու քահանան ասեց, մենք չգիտենք հիմա, մենք պիտի մյուս կողմը մահից հետո պիտի գնանք, նոր պիտի իմանանք, մենք փրկված ենք, թե ոչ։ Եվ այսպիսի մարդիկ ինչպես կարող են Քրիստոսի ուրախությունը և խաղաղությունը ունենալ։ Ուրախ եղեք, ամենադեն ուրախ եղեք, բանի համար հոգմի ենեք, դերը մոտ է, և նման բաներ։ Ինչպես կարող են ուրախ լինել, և որ չգիտեն իրենք, անորոշ է իրենց համար աբական, իրենց հավատքը, փրկված են, թե փրկված չեն։ Ինչ է պատճառը, որ շատ քրիստոնյաներ, նրանք վստահ չեն իրենց փրկության, որովհետև չեն զանազանում իրենց դիրքը և վիճակը, այդ է պրոբլեմը։ Մի քույր մագար, որ մի ժամանակ շատ էի խոսում հետը, իրենց եկեղեցիում, ասեց մեր եկեղեցիում դիրք և վիճակ հասկացողությունը չգա։ Եվ իրենք անունով մեծ եկեղեցի են։ Չգա, ասեց։ Եվ ուրեմն չգիտեն մարդիկ, իրենք փրկված են, թե փրկված չեն։
Այս մի քանի համար, օրինակի համար, կարդամ ձեզի, որպեսի մենք կարենանք որոշ չապով ավելի լավ հասկանալ։ Այ կարդամ ես ձեզի Հռոմեացիս 8-րդ գլխի 29 համարից։ Վասնզի զավոնք, որ առաջ կճանչնար, առաջվանի ա սահմանեց, հետո մի քիչ եթե թողնենք, գրված է 30-ի մեջ, եւ զանոնք, որ առաջվանի սահմանեց, նաեւ գանչեց զանոնք։ Առաջուց մենք չգայինք, ծնված չէինք, աշխարհի սկզբից առաջ, նրանց որ սահմանեց, առաջուց եւ գանչեց, սա դիրք է։ Այս դիրքը երբեք չի փոխվի, անկարելի է որ փոխվի։ Ամենևի գապ չունի քո վիճակից, թե դու ինչ քարակտերի աստիճանի հավատացյալ ես դու։ Որտև Աստված չի փոխվում եւ իր արածն էլ չի փոխվում, Աստված չի փոխվում։ Եվ ամենակարևոր բաներից մեկն է սա է, որ փրկությունը հիմնված է ըստ դիրքի։ Եթե չիմանանք, մենք եւ ասենք, որ վիճակս կամ վիճակը այդպես է, այդպես է, դու վստահություն, փրկության վստահությունը չես ունենա։ Այս կարդացած տեղը հիմա որ կարդացի, սա դիրք է։ Եվ նրա նման շատ կան, մի քանի օրինակներ կասեմ հիմա։ Եվ ինչ եղավ, զանոնք, որ առաջվանը կճանչնար, առաջվանը սահմանեց իր որդվույն պատկերին գերբարանագից լինելու համար։ Ես էլ վիճակն է մեր։ Աստված նախա սահմանեց, որ մենք Հիսուսին նմանվենք։ Եթե դու 100%-ով չնմանվես Հիսուսին, մի գործվես, այդպիսի բաներ չգան։ Փրկությունը բացարձակ է, Աստծո գործն է, մարդը չի կարող խառնվել։ Եվ մենք կանչված ենք, սա մեր վիճակն է։ Նայած թե հավատացյալը ինչ աստիճան ինքը նվիրում ունի, հավատարիմ է, սիրում է, որ ինքը օրեոր սրբության կյանքի մեջ առաջանա և նմանվի Աստծո որդուն։ Եթե մենք բագասով մտնենք երկինք, եւ մենք բագասով մենք մտնենք բոլորս էլ։ Եվ Բողոս Արաքել ասում է, ես չեմ ասում, որ ես արդեն հասել եմ, բայց հետևից ընկած եմ, որ բռնեմ մրցանակը։ Ուրեմն մենք բոլորս էլ բագասով մենք մտնենք, որովհետև գրված է 2 Կորինթացիս 5-րդ գլուխ 10-ամարի մեջ, ամենս էլ Քրիստոսի աջյանի արշեր մենք ներգայանանք, որպեսզի առնենք մեր բոլոր արածի փոխարենը, թե բարի և թե չար։ Ուրեմն մենք հավատացյալներս բոլորը մենք մտնենք երկինք բարիով, չարով, գիսատպրատ, շատ գնացած, քիչ գնացած, ոգևոր կյանքի մեջ բեյբի եղած, չապահաս եղած, այս բոլորը իրար հետ միասին, որովհետև Աստծո փրկությունը, ինչպես ասացինք, ըստ դիրքի է և ըստ վիճակի։ Ուրիշ մի համար կարդամ ձեզի։ Առաջին Կորինթացիս, առաջին գլխից կարդամ և 2-րդ համարը։ Սկզբից կարդա, Բողոս Աստծո գամքովը Հիսուս Քրիստոսի առաքյալ ըլլալու գանչված ու Սոստենես եղբայրը, Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցվում, Քրիստոս Հիսուսով սրբվածներուն, սուրբեր ըլլալու գանչվածներուն, գարտում անցնում ենք, չէ, դիրք և վիճակ կա այստեղ, դիրք և վիճակ, և մենք
պետք է որ աշխատենք զանազանել այս բաները, որպեսզի ուրախ լինենք։ Քրիստոս Հիսուսով սրբվածները։ Մենք Քրիստոսի մեջ բոլորը սուրբեր ենք։ Բարակալ այդպես չէ, սուրբ եղբայրներ, չի ասում, ասում է, չէ, սիրելիներ, սուրբ եղբայրներ, մենք սուրբ եղբայրներ ենք, բայց Քրիստոսի անձի մեջ, մենք ինչպես մեղավոր ենք Աթամի մեջ, մենք Քրիստոսի մեջ սուրբեր ենք ամենս էլ, ըստ դիրքի մենք ամենս էլ սուրբեր ենք, Աստված Հիսուսի մեջից մեզի նայում է, մեզի որպես սուրբ է տեսնում։ Դուք Աստծո սուրբեր եք, սա դիրքն է մեր։ Եվ Հիսուս ասեց, ես անոր համար իմ անձը կսրբեմ, որպեսզի նրանք էլ ինձ մոտ սրբացած լինեն։ Մեզ սրբացնողը մեր գլուխն է, Հիսուս Քրիստոսը, և Աստված նրան է նայում, և ոչ թե մեզի։ Սուրբերը լալու գանչվածներուն, տեսնում եք, սա վիճակն է մեր։ Սուրբ եղբայրներ, սուրբեր ըլլալու գանչվածներ։ Մեզանից յուրաքանչյուրս գանչված ենք, ինչպես հրամայեցի ստեղծի մեջ կարդացինք, Աստծո որդվին բատկերի գերվարանագից լինելու, մենք դրան ենք գանչված։ Աստված մեզ գանչել է, աշխարից հանել է դուրս, Սուրբ Հոգին է դվել, ավետարան է դվել, եկեղեցի է դվել, բաշտամունք է դվել, որպեսզի մենք սրբության հաղորդ լինենք մենք, մեր կյանքերը փոխվեն, այդ է։ Մարդիկ ելան Եգիպտոսից, Աստծո շնորհքով ելան, չէ, եթե Աստված չհաներ, ով կարող էր Փարավոնի ձեռքից պրծնել, ով կարող է Սատանայի ձեռքից պրծնել, անհնարին բան է, մենք Աստծո հզոր ձեռքով ելանք, բամը չզգացինք, անցյալ անգամ ասեցի, բամը չզգացինք, բայց մենք տեսնում ենք խորհրդապատկերները ու հասկանում ենք, որ Աստված ինչպիսի զորություն ներգործեց, որպեսզի Սատանայի ձեռքից մեզնից յուրաքանչյուրին փախցրեց։ Եվ մարդիկ 40 տարի անաբադի մեջ շրջեցին, միշտ էր Աստված կարող էր 40 օրվա մեջ տանել Քանանու երկիրը։ Եվ չդարավ Աստված, չդարավ Աստված, և հիմա գարտած եղբայրը, թե անաբադի մեջ ինչեր դեղի ունեցան, նրանցից շատերին չհավնեց Աստված, և որ ասում են չհավնեց, մեր միտք ամիջապես գնում է, որ ու այնպես անեն, որ հավանի ինձի, քեզի հավանի, չհավանի, դու Քրիստոսի մեջ ես, դու շատ կդուժվես, եթե երկինք կնաս։ Մեկի չարաջ ադ էի ասում, խոսում էինք, որ ասում է, ով է այն իմ աստուն հավադարիմ ձրան, որ դերը իր ձարայագեսներում ռա դրավ, որպեսի ադենին գերագուր դա նրանց, երանի է այն ձարային, այսիք մի բանի վրա, որպես պատասխանադու դրավ դերը, և ինքը հավադարի մեղավ, երանի է այն ձարային, և որ իր դեր է գա, այնպես գդած միտի գտնի նրան, առած միտի գտնի նրան։ Եվ չասեց, որ նա որ 5 տարեկան դվիր ինձի, 5 է շահեցի վրան։ Եվ ասեց, ավրես բարի ձարա, դու որ 5 շահեցիր, ես ուրեմն 5 քաղաքի վրա կամ 10 քաղաքի վրա, դարբեր առակների մեջ, դարբեր ձևով է ասում, 10 քաղաքի վրա, որպես իշխանություն ունեցող դրավ, տեսնում եք, գալիք աշխարի մեջ ինչ բաներ կան, ինչ բաներ կան, մեծ պաշտոններ կան, մեծ գործեր կան, և այս աշխարհի մեջ մեր ունեցած հավադարմությունը, ձարայությունը, դերոջի նկատմամբ, մեր հոգևոր զարգացումը, այս բոլորը կարևոր նշանակություն ունեն, դա ցույց է տալիս, թե մենք գալիք աշխարհի մեջ ինչպիսին պիտի լինենք,
ինչ պաշտոններ մենք պիտի ունենանք, ինչ գործեր պիտի դա մեզի Աստված որպեսի մենք կատարենք. Բայց եթե ասենք, որ երկինք գնամ, բադիդակը միատ տեղ է լինի, հերիք է ենձի, բայց երկինքում բադիդակ դեղ չգա այնտեղ. Բոլորն էլ գանչված է մի բան անելու. Բողոս Սարյակյան այդքան ինչ էր անում, այդքան զարայում էր, չէ՞, զարայում էր. Ինչ է ասում, զգուշ եղեք, մեր վարձքը չգործնենք. Ուրեմն վարձքի ակնկալություն կա, միայն մեր հոգիների փրկությունը չի, վարձքի ակնկալություն կա, և այդ պիտի լինի Հավիդյանս Հավիդենից. Մենք կանչված ենք, որպես բանակ, որպես պաշտոնյա, ծառայելու Աստծո համար. Ուրեմն Քրիստոս Իսուսով սրբված և սուրբեր լալու գանչված, գանչված ենք մենք, մի բան լինելու գանչված ենք, և մենք պետք է որ հետամուծ լինենք, պետք է որ մենք հավատարիմ լինենք. Աստված դեքեդ է իմաստուն գանի, դեքեդ է իմաստուն գանի. Ուրիշ մի համար գարտամ, երկրորդ Կորինթացիս, 6-րդ գլուխ, և 16 համար. Չեմ ուզում երկարացնեմ, մի քիչ երկար է գրված, որ ինչ հարմարություն ունի Աստծո դաջար գուրկերու հետ, վասնզի դուք կենդանի Աստծո դաջարն եք, ինչպես Աստված ասավ, թե անոնց մեջ պիտի բնագիմ, անոնց մեջ պիտի քալեմ, և անոնց Աստված պիտի ելլամ, և անոնք ինձի ժողովուրդ պիտի ելլան. Սա դիրք է. Աստված ասում է, ինձի ժողովուրդ պիտի ելլան. Ինձի դղակներ և աղջիկներ պիտի լինեն. Աստված չի ասում, որ ես չգիտեի ձեզի, հետո իմացա ձեզ ինչ ելնելնիտ. Աստված առաջվանից գիտի արդեն, քեզի ընդրել է, դու նրա աղջիկը դղան լինելու. Սա դիրք է. Հետո այսօր համար ելեք անոնց մեջ են ու զատվեցեք, գսե դերը, և բիրց բանի մի դպչիք, սա մեր վիճակն է. Կարող ենք բիրց բանի դպչել կամ չդպչել. Բայց չի կարելի մտածել, որ ես Աստծո աղջիկը դղան կարող եմ լինել կամ չլինեմ, դու մեկ անգամ եղել ես, դա դիրքն է. Այսօր համար ելեք անոնց մեջ են ու մի դեպչիք, ու ես ձեզի պիտի ընդունիմ, և ես ձեզի հայր պիտի ելլամ, ու դուք ինձի դղակներ ու աղջիկներ պիտի ելլակ կսե դերը. Հաջորդ գլուխը շարունակվում է, ուստի սիրելն է, որտեղ մենք այս խոստումները ունենք, մեր անձերը մարմինի հոգի ամեն կերպ պղծություն է մաքրենք, և սրբությունը կատարելագործենք Աստծո վախովը. Սա էլ վիճակն է մեր. Մեկը կարող է շատ կատարելագործվի, մյուսը կարող է քիչ. Բայց պրկությունը Հիսուսի մեջից Աստված մեզի պիտի նայի և պիտի պրկի. Ուրեմ դիրք և վիճակ են սրանք. Մի ուրիշ համար էլ գարտամ ձեզի, Եբրայեցիս 3-րդ գլուխը, առաջին համարը, ուստի սուրբ եղբայրներ, ասնեք սուրբ եղբայրներ, որ Եբրայեցիս եկեղեցի աղադացյալների մեջ այնքան պրոբլեմներ կար, ուստի սուրբ եղբայրներ, երկնային գոչումի մասնագիցներ, սուրբ եղբայրներ, Քրիստոսի մեջ եղբայրները սուրբ էին, կասկած չգա, երկնային գոչումի մասնագիցներ, սա էլ վիճակն է մեր,
Մեկը կարող է մասնակցի, մի ուրիշը կարող է չմասնակցի։ Չէ՞ որ հոգևոր կյանքը վերստին ծնունդով է լինում։ Ես իմ այնտեղ տեղը որ գա, ես կբացատրեմ դրա մասին։ Ուրեմն, նայեցեք մեր դավանության առաքյալին, քահանաբերին, Քրիստոս Հիսուս, որ հավատարի միանոր, որ զինքը դրավ։ Ուրեմն, որոշ չափով մենք մանարինք, թե դարձյալ նորից կհիշենք մենք դիրք և վիճակի մասին, գարտալու ժամանակ մի քիչ ուշադիր եղեք, անալիզ արեք, որ ձեր գարտացած տեղը որ բաժինն է դիրքը, որ բաժինն է վիճակը։ Եվ այս էլ ասեմ, որ ընդհանրապես Բողոս Արաքյալի գրությունները, եթե մենք սերդենք, մենք կտեսնենք, որ առաջ Արաքյալը վարդապետական բաների մասին է խոսում, որոնք դիրք են, Աստծո արածը մեզ համար։ Եվ հետո անցնում է գործնական բաներին։ Եվ քանի որ Աստված այս տեսակ խոստումներ տվավ մեզի, ուրեմն մենք ինչ պիտք է անենք։ Այս արեք, այն արեք, ձեր առաջվա կյանքը թողեք, այս բանը հանեք, այն բանը եւ այլն։ Գիտեք արդեն։ Կատ հստակ են։ Միակ տեղը, որ մենք կարող ենք գտնել, դա Աստծո խոսքի մեջ է։ Ինչ է ասում այդ մասին ավետարանը, որ քրիստոնյայի դիրքը դա որդի լինելն է։ Մեր որդին լինելը մեր դիրքն է։ Որոնք որ իրեն ընդունեցին, Հովանու ավետարանի առաջի գլխի 12-13 համարները, չէ՞, որոնք որ իրեն ընդունեցին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ լինելու։ Մենք դարձանք Աստծո որդիներ ընդունելով Հիսուս Քրիստոսին որպես մեր անձնական Փրկիչը։ Բանալին հավատքն է, հավատքը։ Եվ այս էլ ասեմ ձեզի, առանց հավատքի մեկը չի կարող Աստծուն հաջո լինել, ճիշտ է, չէ՞։ Ձեզի դրվեցա ոչ միայն հավատալը, նաև անոր համար չարչարվիլը։ Ուրեմն մեզի երկու բան դրվեցավ Աստծո արքունիքից, մեզի եկավ բանը, Ամազոնը բերավ մեզի, դրավ մեր դրան առաջը։ Մեզի դրվեցավ ոչ միայն հավատալ, մեզի դրվեցավ հավատալը, բանալին հավատալն է։ Երբ մենք հավատացինք Հիսուսին, մեր դիրքը արդեն որոշված է։ Եվ Աստված պիտի չկարողանար մեզի տալ այդ հավատալը, եթե մեզի մնար, որովհետև Սատանան վստա, պիտի չթողներ, որ այդ հավատքը մեզի հասնի։ Բայց ինչ արեց Աստված, Փրկության օրը օգնություն արեց մեզի։ Փրկության օրը օգնեց մեզի, որպեսզի մենք կարողանանք հավատալ։ Եվ այս բոլորը արեց ըստ իր նախասահմանության, աշխարհի սկիզբեն առաջ։ Ուրեմն բանալին հավատն է, հավատալն է։ Երբ մենք Հիսուս Քրիստոսը ընդունեցինք, մեր անձնական Փրկիչը, մենք իշխանություն ունեցանք Աստծո որդիներ կոչվելու։ Եվ սա մեր դիրքն է։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք։ Պիտի լինենք, չէ։ Հիմա մենք Աստծո որդիներ ենք, սիրելիներ ենք մենք։ Եվ դագավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք։ Բայց երբ ինքը հայտնվի,
Անոր մեզ պիտի լինենք։ Հիմա մենք աստծո որդիներ ենք, սա դիրք է, չի փոխվում։ Աստծոն ամառ աշխարհ մեզ չի ընդունում, նրան էլ չընդունեց։ Ուրեմն, Հիսուսի հոգին մեր մեջ եկավ, այս աշխարհի հոգին հագարակ է, մեզ էլ չեն ընդունում, դուք չընդունեն։ Սիրելիներ, հիմա մենք աստծո որդիներ ենք, պիտի լինենք, կարողա լինենք, այդպիսի բան չկա։ Սիրելիներ, հիմա մենք աստծո որդիներ ենք, բայց տագավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք։ Սա էլ գալիս է արդեն վիճակից, կարող է հալածանք կլնի, կարող է ամեն տեսակ, այս կյանքում կարող է բադայի մեզի, չէ՞, մահ կլնի, հիվանդություն կլնի, չկարողություն կլնի, հաջողություն կլնի, ամեն բան կարող է լինել, հնարավոր է, մեր աչքի առաջ ունենք այդ բոլորը։ Հիմա մենք աստծո որդիներ ենք, դագավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, բայց երբ ինքը հայտնվի, գիտենք, որ նրա պես պիտի լինենք։ Սա դիրք է, չի փոխվի սա, անգարելի է։ Եվ որ մենք վստահ գիտենք այս բանը, Հիսուսի ուրախությունը կթագավորի մեր սրտերի մեջը։ Մի վարակելը շարունակում է։ Եվ ամեն ով որ այդ հույսը ունի անոր վրա, ինքս ինքը կմաքրի, այս էլ վիճակն է։ Տեսնում եք, շատ հստակ է, երբ որ գարտում ենք էսի, չգիտենք ինչ պիտի լինի, երբ տեսնենք իրեն մեզ պիտի լինենք, շատ լավ, բայց ով որ այս հույսը ունի, ըստ վիճակի, ինքը իրեն կմաքրի, ասում է, ինչպես Անիկա մաքուր է։ Ուրեմն դա էլ մերն է, մեր անելիքն է, մեր վիճակն է։ Եվ անցյալ անգամ էլ ասեցի, մի գուցե մի օր լավ հավատացյալ կլինենք, մի օր էլ լավ հավատացյալ չեն կլինի, կարող է փորձություն ունենք, մեզի այնպես կթվա, որ Սատանան կարծակվի, կարծես թե ժողովի չես ուզում գնալ, աղա չես ուզում անել, բաղություն ես զգում և այլն, այդ բոլորը փորձություն են, այդ բոլորը փորձություն են։ Աստված չի փոխվում երբեք, քո նկատմամբ անփոփոխ է, եթե մենք հանգարց կասկածում ենք Հիսուսի վրայով, մենք վշտացնում ենք նրան։ Նա որ իր կյանքը տվավ քեզ համար, բարապտեղը տվավ։ Ուրեմն մենք չենք կասկածում երբեք։ Հիմա մենք որդիներ ենք, և ես անցյալ անգամ ասել է, հիմա մենք որդիներ ենք, որդի հոյոսը դղա է, դղա չապահաս է, իս տեկնոն գամ ասենք նիպիա բեյբի է, բեյբի հավատացյալ գա, և չապահաս հավատացյալ էլ գա, ըստ վիճակի, ըստ վիճակի։ Բոլորի մեջ նույնն ենք, հիմա երգինք, որ գնանք, բոլորիս հավասարապես ինչ պիտի դրվի այնտեղ։ Բոլորիս մեջը հավասարապես ամենի մեջը պիտի թագավորի Քրիստոսի սերը։ Քու վիճակը լավ լինի կամ չլինի, հերիքը որ դու դերոջը ասենք որդին ես ըստ դիրքի։ Բոլորի մեջ Քրիստոսի սերը պիտի թագավորի, բայց ըստ վիճակի կարող է մեկը շատ է աշխատել, քիչ է աշխատել, շատ է սրբվել, քիչ է սրբվել, սրանք արդեն փոփոխական են։ Ուրեմն դա էլ դղայություն կա, չափահասություն կա հոգևոր կյանքի մեջ։ Երբ որ մենք վերստին ծնունդ ենք ունենում, չէ որ մենք բեյբիներ ենք, չէ հոգևոր բեյբիներ ենք։ Եվ դա աջելու պետքություն կա, և Պետրոս Սարակյալ ասում է, աջեցեք դերոջը անխարդախ գաթովը, որպեսի անով մեծնակ մինչև փրկության օրը։
Գահադացի չորրորդ գլուխ առաջին համարի մեջից, եթե գարտամ, Գահադացից չորրորդ գլուխ եւ առաջին համարը Հոսարակել ասում է, բայց զայսկը զրուցեմ, որչապ ժամանակ, որ ժարանգը դղա է, ձարայ է դարբերությունը չունի, թեև ամենուն դերն է, բայց խնամակալներու, ոկաբարձներու դագ է, մինչև հորը որոշած ժամանակը, մինչև մենք էլ ասում է, ինչպես աշխարհի սկզբունքների դագ էինք, ձարայիս տարբերություն չունեինք. Մինչև որ ժամանակը դեցվի հասնության հասնելու համար։ Ուրեմն ժարանգը դղա կարող է լինել, չհասկանա, չհասկանա։ Ուրեմն ինչ է հարգավոր, հոգևոր դաստիարակություն է հարգավոր, հոգևոր գիտելիքը հարգավոր։ Դեսնում եք, որքան կարևոր է, որ մենք կանք ժողովներին, լսենք, սովորենք, կարդանք, սերդենք, այդ բոլոր բաները կարևոր են, մեր հոգևոր առաջադիմության համար են սրանք։ Առաջին Կորինթացից երրորդ գլուխ եւ առաջին համարը գարտամ ձեզի Եվ ես եղբայրներ չգրծա խոսիլ ձեզի որպես թե հոգևորներու հապա որպես թե մարմնավորներու Որպես թե Քրիստոսով դղայոց ձեզի գատ կերծուցի եւ ոչ թե գերագուր Վասնզի դեր կարող չեիք ու հիմա էլ դագավին կարող չեք Վասնզի դեր մարմնավոր եք որովհետեւ դագավին ձեր մեջ նախանց կա հագարակություն կա բաժանումներ կա չէ որ մարմնավոր եք մարդկորեն կգալեք Երբ այդպիսի բաներ են ասում հավատացյալները, մարմնավոր են իրենք, չեն հասկացել։ Դղաներ են հոգևոր, հավատացյալ են, փրկված են իրենք, փրկված են, Հիսուսի արյամբ փրկված են, Եգիպտոսի մեջ ինչպես փրկվեցին, մի բան արին իրենք, չէ, արյան շնորհիվ փրկվեցին եւ ասված Հզոր բազուկով փրկեց նրանց այնտեղից։ Մնացածը մնում էր իրենց, իրենց վերաբերմունքից էր գաղված։ Հիմա Կորինթոսի հավատացյալները դղա էին, որտեղ նախանց կար, հագարակություն կար, գրիվներ կար, ամեն տեսակ բաներ կար։ Եկեղեցիի մեջ չորս գլուխ էին բաժանել, որ պիտի չլնի այդ բանը։ Եպեսացիս չորրորդ գլուխից էլ գարտամ, Եպեսացիս չորրորդ գլուխ եւ 11 համարը եւ ինքը Սուրբ Հոգին մեկ քանիներին դեպավ արակալներ լինելու, մեկ քանին մարգարեներ, մեկ քանին ավետարանիշներ եւ մեկ քանին հովիվներ ու վարդապետներ, Սուրբ Հոգի Աստված ինչի է դալիս ես բոլորը, ինչի ես դալիս Տեր Աստված այս բոլորը, Սուրբերուն գադարելության համար, այսինքն դղա բեյբի չմնան, գիտեք բեյբի մնալը սխալ բան է, այսինքն ամեն վերածնված մեկը, ինչպես մարմնով է ծնվում, աշխարհ է գալիս, կյանք է ստանում, հոգևոր վերածնունդն էլ այդպես է, բայց բեյբի մնալը սխալ է, գաճաճ մնալը սխալ է, պետք է որ առաջադիմություն ունենա, դրա համար է կանչել Աստված, Սուրբերու գադարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, աճման համար,
մինչև ամենս էլ հասնենք հավատքին ու Աստծո որդին ճանաչելու մեգության գանք։ Պիտի զարգանա հավատացյալը, որպեսի հասկանա, որ մենք ամենս մեկ մարմին ենք Քրիստոսի մեջ։ Մինչև ամենս էլ հասնենք հավատքի ու Աստծո որդին ճանաչելու մեգությանը կամ միաբանությանը, գադարյալ մարդ լալու, Քրիստոսի նման հասակին չափը ունենալու, որպեսի ալ ասկե եդև ինչ չլնենք, դղաներ չլինենք, դղաներ, տեկնոն, դղա, երեխա է, չի հասկանում ինչ է անում. Որպես տղաներ չլինենք, երերած վարտապետության ամեն հովերեն աստին անտին դարուբերված մարդոց խապեությունը, որոնք խորամանկջապ կխապեն մոլորեսնելով, հավասիրով ճշմարտության հետևելով ամեն բան անով աջեցնենք, ասին Քրիստոսով աջեցնենք։ Տեսնում եք, սրանք մեր վիճակն են, որ պետք է որ վիճակը փոխվի, փոփոխական է մեր վիճակը։ Եվ այս որդիությունը ապահովություն է մեզ։ Մենք Աստծո որդիներ ենք, սիրելներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք։ Այս ապահովությունը, որդիությունը մեզ համար ապահովություն է։ Պետրոս հրակալն է գրում, ասում է, «Անեղծ ու անդարամ և անարատ ժառանգությանը համար, որ երկինքը բահված է ձեզի, որ Աստծո զորությունով բահպանված եք»։ Աստծո զորությունով բահպանված ենք, Աստված մեզ բահել է, ինքն է բահել մեզի։ Հավատքով այն փրկության համար, որ պատրաստված է վերջին ժամանակը հայտնվելու։ Եվ առաքյալը ասում է, թե հիմա ինչպես հարգը կբանջի, քիչ մը դրտմած եք զանազան փորձություններով, դա էլ վիճակն է։ Բայց մենք ըստ դիրքի բահպանված ենք Քրիստոսով Աստծո մեջ, Աստված բահել է մեզի։ Որքան ապահովություն է սա մեզ համար։ Պետրոս Արաքյալի առաջին թղթի առաջին գլխից կարդամ։ Պետրոս 4-5-ը Իսուս Քրիստոսի մերելներեն հարություն առնելովը անելց ու անարատ և անդարամ ժառանգության համար, որ երկինքը բահված է ձեզի։ Մեր ժառանգությունը, Քրիստոսի է ժառանգակից լինելը, երկինքը բահված է, ով կարող է գնալ վնասել այնտեղ։ Որ Աստծո զորությունով բահպանված եք, հավատքով, այն փրկության համար, որ պատրաստ է վերջին ժամանակը հայտնվելու, որով գուրախանակ, թե հիմա ինչպես հարկը կբանջի, քիչ մատեն դրտմած եք, զանազան փորձություններով, որպեսի ձեր հավատքի փորձառությունը գտնվի գովությունով ու բատվով և փառքով Հիսուս Քրիստոսի հայտնվելու ադենը։ Ժամանակը լրանում է։ Մեկը պիտի չկարողանա հափշտակել մեզ մեր երկնավոր հորը ձեռքից։ Եվ Հիսուսը ասավ, այն որ հայրը ինձի գուտա, հավիտենական կյանք պիտի դամ, ու մեկը չի կարող հորս ձեռքից հափշտակել, որ ինձի տվավ։ Ես ու հայրը մեկ ենք, ով կարող է Աստծո ձեռքից հափշտակել։ Մարավան Գողոսացիս թղթի մեջ ասում է, եթե դուք Քրիստոսի հետ հարություն արինք Քրիստոսի հետ, որտեղ է Հիսուսը, երկինքը Աստծո աջ կողմը նստած,
դրա համար ասում է վերի բաները փնտրեք։ Վերի բաները մտածեք։ Վասնացի ձեր կյանքը որտեղ է Քրիստոսի մեջ է, Աստծո մոտ բահված է։ Երբ որ ժամանակին առաքելական եկեղեցիի մեջ էի կարոզում, երկար դարիներ, Հոլիվուդի եկեղեցին, կարոզի ժամանակ երկրաշարժ եղավ, իսպես գնաց եղավ գմբետը, աման ամեն էսպես, ասի մի վախեցեք, ձեր կյանքը Հիսուսի մեջ Աստծո մոտն է, երկրաշարժը չի վնասի ձեզի։ Այնպիսի մի բան չկա, որ մեզի վնասի, հապշտակի հորը ձերքից։ Մերը ապահով է, որքան ժամանակ, որ մենք հավատարիմ ենք հավատքի մեջ։ Մի ուրիշ համար էլ կարդամ, պիտի վերջացնեմ ես շուտով, Երկրորդ Տիմոթեոս և Երկրորդ գլուխ 17 համարը, Երկրորդ Տիմոթեոս, Երկրորդ գլուխ 17 համարը։ Եվ անոնց խոսքը քաղցկեղի պես կջարագե, այսինքն եկեղեցի մեջ եղած սուտ եղբայրները, որոնց կարգն են Հիմենոս, Պիղեդոս, որոնք ճշմարտություն են մոլորեցան ու գսեն, թե մերելներու հարությունը արդեն եղած է և կգործանեն մեկ քանիներուն հավատքը։ Բայց Աստծո հիմը հաստատուն կմնա։ Եկեղեցիի մեջ ոմանք ծալվեցին, շեղվեցին, որովհետև չգիտեին դիրքը և վիճակը ինչ է։ Բայց Աստծո հիմը, որ դիրքն է, հաստատուն կմնա։ Ինչից գիտենք Պողոս Արաքյալ, ու այս գնիք ունի, թե դերը գճանչնա, զանոնք, որ իրն են։ Աստված գճանչնա, որ դուք իրեն եք պատկանում։ Եվ մեկը Հիմենոս Պիղեդոսների նման չի կարող ձեր միտքերը խախտել, մոլորեցնել, որտև դուք գիտեք ճշմարտությունը։ Եվ անիրավությունը մեկտի թողեն այն ամենը, որ Քրիստոսի անունը կդավանե։ Տեսակ դիրք և վիճակը։ Աստծո հիմա հաստատուն է, մեկը չի կարող խախտել, բայց անիրավությունը մեկտի թողենան, վիճակն է սա, հավատացյալը անիրավությունը կամ նման բաները մեկտի պետք է գենա։ Եվ ինչ է, ասում է Արաքյալը, մեծ տան մեջ ոչ թե միայն ոսկի է, արծաթ է, ամաններ կան, ապա փայտե է, հող է, ամաններ էլ կան, ոմանք պատվո համար են ոմանք, և ոմանք էլ անարգանքի համար, ուստի եթե մեկը իր անձը այնպիսի բաներեն մաքրե, անիկա պատվական անոտմը պիտի լինի, սրբված ու իր դերոջը բիդանի ամեն բարի գործերու համար պատրաստված։ Շատ հստակ է, տեսնում ենք դիրքը և վիճակը։ Լավ, ես ձեզի ավել մի չբայեմ, դերը կամենա հաջորդ արիթով մենք դարձյալ կշարունակենք, որտև այս բաները շատ կարևոր բաներ են, և գուզեմ, որ մեր քույրերը, եղբայրները բոլորն էլ հստակ կարողանան զանազանել այս բանը։